Հայաստանի հանրային հեռուստաընկերությունը եւ կրթության, գիտության, մշակույթի ու սպորտի նախարարությունը ներկայացնում է «Դու գիտես» հեռուստախաղը։ Այսօր մենք խաղում ենք Երևանի երկու թիմերի հետ։ Տղաներ, երևի սկսենք աղջիկներից, ծանոթանանք իրենց հետ։ Մերի ողջույն, ներկայացրու։ Բարև ձեզ, Մերի Իսրայելյանն եմ, ներկայացնում եմ Ալեքսանդր Միասնիկյանի անվան համար 66 հիմնական դպրոցը։ Եվ ով է քո խաղընկերը։ Ես Էդա Աղայանն եմ, սովորում եմ Լևոն Միրիջանյանի անվան թիվ 155 դպրոցում։ Պատրաստ եք պայքարին։ Այո։ Ուզում եք հաղթեք, թե ուղղակի մասնակցել։ Հաղթենք։ Շատ լավ, ես ներկայացնեմ ձեր մարզիչին։ Այսօր Կարմիր թիմի մարզիչն է Տիկին Լուսինե Գևորգյանը, ողջույն։ Ողջույն։ Ձեր մաղթանքը երեխաներին։ Երեխաներին մաղթում եմ, որ միտքը, զգացմունքը եւ հուզմունքը կարողանան ղեկավարել եւ ցուցաբերել արդյունավետ եւ հիշարժան խաղ։ Տիկին Գևորգյան, որ առարկան եք դուք դասավանդում։ Քիմիա։ Երեխաները լսեցիք, քիմիային վերաբերող, նաև ֆիզիկային վերաբերող հարցերը կարող եք ուղղել Տիկին Գևորգյանին։ Դեղին թիմը ներկայացնում են Երևանի դպրոցներից երկուսից եկած տղաներ։ Մհեր, ասա թե որ դպրոցից ես դու։ Ես Մհեր Էլարյանն եմ, սովորում եմ Երևանի Դավիթ Հովսեփյանի անվան համար 191 հիմնական դպրոցում։ Եվ Վարդան։ Բարև ձեզ, ես Վարդան Հարությունյանն եմ, սովորում եմ Արտեն Միկոյանի անվան համար 166 հիմնական դպրոցում։ Տղաներ, ձեր սիրելի առարկան ո՞րն է։ Աշխարհագրություն։ Աշխարհագրություն։ Հանրահաշիվ։ Եվ հանրահաշիվ։ Ու երևի երկրաչափություն, հա։ Թե Երկրաչափ։ Դե կապված են ամեն դեպքում։ Դեղին թիմի մարզիչն է Տիկին Սահակյան Արևիկը, ողջույն, բարի գալուստ։ Տաղավար ձեր մաղթանքը տղաներին, նաև աղջիկներին։ Հաղթում եմ, որ լինեն անկաշկանդ, համարձակ եւ հաջողություն եմ մաղթում երկու թիմերին էլ։ Նաև ասեք, որ կարևոր է, որ հաճույք ստանան խաղից։ Իհարկե, կարևոր է, որ երկու թիմերն էլ հաճույք ստանան իրենց խաղից։ Տիկին Սահակյան, որ առարկան եք դուք դասավանդում։ Ես հայոց լեզու եմ Շատ դասավանդում։ լավ, մենք արդեն գիտենք, թե որ հարցերով պետք է դիմենք, չնայած կապ չունի, ցանկացած հարցով կարող եք դիմել մարզիչներին։ Առաջին փուլում երկուական անգամ եւ 4-րդ փուլում յուրաքանչյուր թիմը մեկական անգամ կարող է դիմել մարզիչին։ Դե ինչ, պատրաստ եք։ Կարող ենք սկսել։ Այո։ Մենք սկսում ենք առաջին փուլը։ Առաջին փուլ։ Խաղն սկսում է այն թիմը, որն արկղից ավելի մեծ թվանշան է հանում։ Ըստ հերթականության, թիմերն ընտրում են հնգական հարց։ Մտածելու եւ քննարկելու համար տրվում է 15 վայրկյան։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխանի համար տրվում է 1 միավոր։ Առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 1 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար մեկական մրցանիշ։ Այս փուլում թիմերը կարող են երկուական անգամ օգտվել մարզիչների օգնությունից։ Խաղը սկսելուց առաջ նախ եւ առաջ պետք է հասկանանք, թե որ թիմն է առաջինը լինելու, ընտրեք, բայց դեռ ցույց մի տվեք։ Դուք էլ տղաներ, մեկն ու մեկը, դու ուրիշն եք ուզում։ Ոչինչ։ Սպասեք, հենց ասեմ, ցույց կտակ նաեւ տեսախցիկներին ու ինձ, ցույց տվեք։ 6, 7 տեսախցիկներին էլ ցույց տվեք, ապրեք։ Այսպիսով աղջիկներ առաջին խաղը զիջում եք տղաներին, նկատի ունեմ առաջին քայլը։ Դուք կարող եք ընտրել հարցերից որևէ մեկը, յուրաքանչյուր թիմ հնգական հարց ունի պատասխանելու համար եւ այս փուլի վերջում ամենաշատ միավորներ վաստակած թիմը կստանա 1 մրցանիշ։ Որ հարցն եք ընտրում։ Երրորդ հարցը։ Ուշադրություն, հարցը երևի ինֆորմատիկային է ավելի շատ վերաբերում։ Քանի բիթ է 5 բայթը։ Ժամանակ։ Ով կհիշի ինֆորմատիկայի դասը։ Վարդանը հանրահաշիվ էր սիրում, կարծում եմ, որ նա հետաքրքրված կլինի, կամ գուցե այդքան էլ չեն հիշում, աղջիկները ինչ-որ հավասարումներ են կազմում եւ լուծում։ Ունենք տարբերակ, քանի բիթ է 5 բայթը։ 1, աղջիկներ կա տարբերակ։ 5120։ Չլսեցի։ 5120։ Ընդունենք առաջին փուլի առաջին քայլը անցավ առաջ, քանի որ երկու պատասխաններն էլ սխալ էին, 40 բայթ է 5 բիթը, ուսուցիչները կարծում եմ գիտեին։ Շատ լավ, շարունակում ենք, աղջիկներ, հարց։ 7։ 7-րդ հարցը։ Ժամանակ տվեք, ես էլ պատրաստվեմ։ Եվ այսպես, Հայաստանի որ քաղաքում է գտնվում Աքսել Բակունցի տուն-թանգարանը։ Հիշենք։ Գրականություն։ Հայոց գրականություն։ Աքսել Բակունցի տուն-թանգարանը։ Որ մարզում, որ քաղաքում։ Գորիսում։ Գորիսում։ Ընդունում եմ պատասխանը։ Հիշեցնեմ, որ կարող եք դիմել մարզիչներին, բայց եթե վստահ եք, կարող եմ ընդունել։ Ընդունում եմ եւ այն ճիշտ է։ Գորիս։ Տղաներ։ 4-ը։ 4-րդ հարցը։
Մակեդոնիայի որ թագավորն է դավադրաբար սպանվել Քրիստոսից առաջ 336 թվականին։ Հիշեք այդ անունը։ Մենք ունենք Այդ պատասխան։ ընտանիքում միայն նա չէր հայտնի։ Ալեքսանդր Մակեդոնացին։ Այ ես ուզում եի ձեզ հուշել այդ ընտանիքում միայն նա չէր հայտնի, այլ նաև նրա որդին Ալեքսանդր Մակեդոնացին։ Խոսքը Մակեդոնացու հոր Փիլիպոս II-ի մասին է։ Սխալ պատասխան։ Աղջիկներ, Թիվ 9։ թիվ 9։ Ինչ են կոչվում այն ածանցները, որոնք ավելանում են բառի կամ արմատի վերջից։ Վերջածանցներ։ Առանց ժամանակի, իհարկե, հիշեցինք հայոց լեզվի դասերը, վերջածանցներ, միանշանակ տղաներ։ Առաջին հարցը։ Առաջինը։ Տեսեք, Հռոմի ականավոր որ հռետորն է սենատում ելույթի ժամանակ հայոց արքա Տիգրան Մեծին անվանել վեհագույն։ Հիշեցնեմ, որ կարող եք դիմել մարզիչներին։ Ես հարցը էլի կկրկնեմ մարզիչների համար, ձեզ համար էլ կկրկնեմ։ Ով էր այդ մեծ հռետորը, որ մեր Տիգրան Մեծին անվանեց վեհագույն արքա։ Կա տարբերակ։ Ոչ։ Դիմենք Դիմեք։ մարզչին։ Դիմենք։ Հարգարժան մարզիչ, օգնեք մեզ այս հարցում։ Հռոմի ականավոր որ հռետորն է սենատում ելույթի ժամանակ հայոց արքա Տիգրան Մեծին անվանել վեհագույն։ Չգիտեմ։ Չկա տարբերակ, լավ, ինչևէ անցնում ենք առաջ, խոսքը Ցիցերոնի կամ Կիկերոնի մասին է։ Աղջիկներ, 5։ 5, շատ լավ։ Փռված անկյունը ճառագայթով բաժանված է երկու անկյան, որոնցից մեկը երկու անգամ մեծ է մյուսից։ Նշեք այդ անկյունների աստիճանային չափերը։ Փռված անկյունը ճառագայթով բաժանված է երկու անկյան, որոնցից մեկը երկու անգամ մեծ է մյուսից։ Նշեք այդ անկյունների աստիճանային չափերը։ Տղաները հանրահաշիվ եւ երկրաչափություն, աղջիկները նույնպես գծեցին, նկարեցին փռված անկյուն։ 60 եւ 120 աստիճանային 60 եւ 120, իսկ ցույց կտակ ինչ եք նկարել։ Նկարել ենք փռված անկյունը եւ նրանից դուրս եկավ ճառագայթը։ Անկյուններից փոքր նշանակել ենք x, մեծը 2x, Այ դրանց հիմա ձեր ուսուցիչները նայում են հեռուստացույցով եւ շատ են ուրախանում, որովհետեւ ճիշտ պատասխան է։ Տղաներ, Մենք էլ ունենք նույն շատ պատասխանը։ լավ, ընտրում եք հարցը։ Երկրորդ։ Երկրորդը։ Ուշադրություն։ Ֆիզիկայում ինչ է կոչվում այն ուժը, որով երկիր մոլորակը ձգում է մարմինները։ Ինչ է կոչվում այն ուժը, որով երկիր մոլորակը ձգում է մարմինները։ Տարբերակ, տղաներ։ Ինչ է կոչվում այն ուժը, որով երկիր մոլորակը ձգում է ամեն ինչ։ Կա տարբերակ։ Անկման։ Չլսեցիք։ Անկման։ Անկման։ Դուք ունեք տարբերակ։ Կամ քողականության ծանրության ուժ։ Ճիշտ է։ Ծանրության ուժ կամ երկրի ձգողականություն կամ գրավիտացիայի ուժ։ Ունենք մեկ տարբերակ, եւս 3 ունենք։ Եվս 3 ունենք։ 6-ը, 8-ը, 10-ը, աղջիկներ, որն ենք ընտրում։ 10։ 10-րդ հարցը։ Հին Հունաստանում ով էր ընտանիքի մայրության բարոյական մաքրության դիցուհին։ Նա նաև հայտնի է աստվածների մայրը ու Զևսի կինը դերերով կամ կոչումով։ Հին Հունաստանում Աֆրոդիտեն։ Աֆրոդիտե, տղաներ, դուք ունեք տարբերակ։ Հերան։ Ճիշտ է, Հերա։ Սխալ պատասխան, Կարմիրներ, տղերք։ 6-ը։ 6-րդ հարցը։ Խոշորագույն որ կղզու անվանումն է թարգմանաբար նշանակում։ Գրենլանդիա։ Բայց ես չհարցրեցի էլ վերջացնել։ Ես գիտեմ, որ նրանք կարդում են, շատ արագ են կարդում, շատ ճիշտ են անում, շատ ճիշտ էլ պատասխանում են։ Գրենլանդիա։ Կանաչ երկիր։ Աղջիկներ կան տարբերակներ։ 8-ն է մնացել։ Այո։ Ֆիզկուլտուրայի դասերից հայտնի որ սարքի աշխատանքի հիմքում է Ռոբերտ Հուքի օրենքը։ Այդ որ սարքն է։ Շատ հետաքրքիր սարք է։ Ինձ թվում է տղաները նաև կարող են ավելի ծանոթ լինել այդ սարքին։ Որովհետև նրանք ինչ են անում այդ սարքով։ Չունենք պատասխան։ Տղաները Օգտվում ենք ուսուցչի օգնությունից։ խնդրեմ։
Ֆիզկուլտուրայի դասերից հայտնի որ սարքի աշխատանքի հիմքում է Ռոբերտ Հուքի օրենքը։ Այծիկ, Այծիկ։ Ես հասկացա ինչի մասին է խոսք, թեթև ատլետիկայում է օգտագործվում այդ գործիքը, այդ սարքը, բայց տղաներ կարող եք ասել ֆիզկուլտուրայի ժամանակ կամ առհասարակ ինչ եք սիրում չափել իրար հետ։ Ուժաչափ։ Ուժաչափի մասին է խոսքը։ Եվ այսպիսով մենք ավարտեցինք առաջին փուլը 3-1 հաշվով, առջևում են առայժմ աղջիկները, տղաները սկսում են խաղալ, մի քիչ ուշ տաքացան, եւ դա նշանակում է, որ 1 մրցանիշ ստանում է կարմիր թիմը ու շարժվում ենք առաջ, սկսում ենք երկրորդ փուլը։ Երկրորդ փուլ։ Երկրորդ փուլում հնչում է 10 հարց։ Էկրանին երևում են պատասխանի տարերի քանակին համապատասխանող վանդակներ, որոնք վայրկյանը 1 լրացվում են 1 տառով։ Պատասխանելու իրավունք ստանում է այն թիմը, որն առաջինն է սեղմում կոճակը։ Եթե սեղմելուց հետո հնչում է սխալ պատասխան, ապա պատասխանելու իրավունքը փոխանցվում է մրցակից թիմին։ Եթե սխալվում է նաև երկրորդ թիմը, ապա բացվում են բոլոր տառերը եւ հարցի համար միավոր չի տրվում։ Այս փուլում առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 2 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 2-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը մարզիչների օգնությունից չեն կարող օգտվել։ Մենք սկսում ենք երկրորդ փուլը, որտեղ բացի գիտելիքներից ստուգում ենք նաև երեխաների արագությունն ու ճկունությունը եւ այսպես կարող ենք արդեն սկսել։ Պատրաստ ենք։ Այո։ Հարց առաջին. Ավստրալիան ձվածին 2 կատնասունների հայրենիքն է, դրանցից մեկը եքիդնան է, որն է մյուսը։ Առաջինը կարմիրն է։ Բադակտուց։ Ճիշտ է, բադակտուց։ Երկրորդ հարցը. Եվրոպական որ երկրում է կաթոլիկությունը որպես պետական կրոն հաստատվել 10-րդ դարում Մեշկո իշխանի մկրտությունից հետո։ Ժամանակ։ Լեհաստան։ Ճիշտ է, Լեհաստան։ Երրորդ հարցը. Դեֆորմացիայի որ տեսակի հետ գործ ունենք, եթե արտաքին ազդեցությունը վերացնելուց հետո մարմինը լրիվ վերականգնվում է իր նախկին ձևն ու չափերով։ Առանցգական։ Կարմիրներ, ճիշտ է, առանցգական։ Արխայիկ դարաշրջանում ներկայացումների համար կառուցել են կիսաշրջանի տեսքով հատուկ շինություններ։ Ինչ էին կոչվում այդ շինությունները։ Ժամանակ։ Ամֆիթատրոն։ Ճիշտ է, ամֆիթատրոն, որն է ամենահինը։ Հիշեք, ամենահայտնին ու ամենահինը։ Կոլիզեումը, Որը։ Կոլիզեումը։ Ճիշտ է։ 5-րդ հարց։ Այն ալյումինի եւ պղնձի արծաթագույն համաձուլվածք է։ Լավ է մշակվում, կիրառվում է մեքենաշինության, ինքնաթիռաշինության եւ այլ բնագավառներում։ Անվանեք այն։ Մնաց մի տար, երեխաներ։ Չկա։ Ինչ է գրված։ Դյուրալինիում։ Ինչ էր դուքս Վիլհելմի Թորան, Ֆրանսիայի Անժու մարզի կոմսի անունը, որին Վիլհելմից հետո անցնում է անգլիական գահը։ Առաջինը դեղիններն էին։ Հենրիխ։ Հենրիխ, իսկ կարող եք նշել որ Հենրիխը։ Ճիշտ է ամեն դեպքում, Հենրիխ երկրորդի մասին է խոսքը։ Ուշադրություն 7-րդ։ Ավստրալիայի մայրցամաքի ամենաբարձր լեռը 2228 մետր բարձրությամբ անվանել են ի պատիվ լեհ քաղաքական գործչի։ Որն է այդ լեռը։ Կոնցյուշկո։ Ավելի ճիշտ։ Ճիշտ է, բայց ասա։ Կոստյուշկո։ Ավստրալիայի ամենաբարձր գագաթը առաջինը բարձրացած Պավել Էդմունդս Շելցկին այն անվանակոչել է ի պատիվ Թադեուշ Կոստյուշկոյի։ Շարունակում ենք 8-րդ հարց։ Երաժշտական որ մասնագիտության անվանումն է ֆրանսերենից թարգմանաբար նշանակում ուղղություն տվող։ Դիրիժոր։ Ճիշտ է։ Ով է եղել Վասպուրականի վերջին թագավորը։ Արագ։ Դեղին։ Սենեքերիմ, ճիշտ է։ Ավելի վստահ տղերք։ Հեղուկն իր մեջ ընկղմված մարմնի վրա ազդում է ուղղաձիգ դեպի վեր ուղղված ուժով, որը հավասար է մարմնի արտամղած հեղուկի կշռին, ում օրենքը դուք հենց նոր լսեցիք։ Արքիմեդի։ Ճիշտ է։ Գիտեք չէ, որ առաջին անգամ Էվրիկա գոռացել է հենց այս օրենքը հասկանալուց հետո։
Եվ այսպես մենք ավարտեցինք երկրորդ փուլը, 10 հարց երեխաները բավականին արագ կարողացան հաղթահարել, 5-4 է մեր էկրաններին, դա նշանակում է, որ այս փուլում մրցանիշները նորից տալիս ենք աղջիկներին, տղաներ, հաշիվը դառնում է 3-0, դուք ավելի կենտրոնացեք, առջևում դեռ 2 փուլ կա, իսկ դա նշանակում է, որ ամեն բան դեռ կարող է փոխվել։ Երրորդ փուլ։ Երրորդ փուլ։ Խաղը սկսում է նախորդ փուլում պարտված թիմը։ Եթե նախորդ փուլն ավարտվել է հավասար արդյունքով, ապա սկսում է առաջին փուլը սկսած թիմի մրցակից թիմը։ Այս փուլում ստուգվում են մասնակիցների ընդհանուր գիտելիքները։ Առաջարկվող 6 հարցերը թաքնված են թեմատիկ վերնագրերի տակ։ Առավելագույն միավոր վաստակած թիմին տրվում է 3 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 3-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը մարզիչների օգնությունից չեն կարող օգտվել։ Երրորդ փուլը իմ ամենասիրելի փուլերից մեկն է, որտեղ երեխաների հետ խոսում ենք ամենատարբեր բնագավառներից կան բնագավառներ, որոնք դուք ընտրում եք եւ պատասխանում եք դրանց վերաբերող հարցերին։ Այս փուլը սկսում են կարմիր թիմի աղջիկները եւ կարող եք ընտրել առաջին բնագավառը։ Տրամաբանություն։ Տրամաբանություն։ Շատ լավ։ Կարող է արդյոք տղամարդն ամուսնանալ իր այրու քրոջ հետ։ Մահացած է տղամարդը, եթե իր կինը այրի, ուրեմն տղամարդը։ Պատասխան ունենք։ Լսում եմ։ Չի կարող, քանի որ տղամարդն արդեն մահացել է։ Ճիշտ է, որովհետև այրի համարվում է մահացած տղամարդու կինը։ Տղաներ։ Ընթերցանություն։ Ընթերցանություն։ Այո։ Եվ այսպես, ընթերցանության հարցը։ Նախ փորձենք ճշտել, գիտեք թե ինչ է նշանակում իլյուստրացիա։ Կարող եք ասել։ Իլյուստրացիան դա կերպարվեստի մի տեսակ է, որը ստեղծված է հատուկ գրական ստեղծագործությունները նկարազարդելու համար, որպեսզի դրանց պատկերները ավելի տպավորիչ լինեն։ Հասկանալի է։ Եվ այսպես հարցը։ 1943 թվականին լույս տեսավ Անտուան դե Սենտ-Էքզյուպերիի Փոքրիկ իշխանը փիլիսոփայական հեքիաթը, որի իլյուստրացիաները թերևս նույնքան հայտնի են, որքան հեքիաթը։ Ով է Փոքրիկ իշխանը հեքիաթի իլյուստրացիաների հեղինակը։ Ժամանակ։ Ով է Մենք ունենք Փոքրիկ պատասխան։ իշխանը գրքի հեքիաթի ասացեք։ Հենց ինքը հեղինակը։ Ով։ Անտուան Էքսյուպերի։ Անտուան դե Սենտ-Էքզյուպերի, ճիշտ պատասխան։ Եվ շարունակում ենք աղջիկներ, ընտրեք բնագավառը։ Ընտրում ենք կինո։ Կինո։ Մեծ եղեռնից փրկված հայ ընտանիքի մասին պատմող ո՞ր ֆիլմն է նկարահանել կինոռեժիսոր Անրի Վերնոն։ Արարատ, Խոստում, Մայրիկ։ Կարող եք մտածել, քննարկել, տղաներն էլ կունենան տարբերակ։ Մայրիկ։ Մայրիկ։ Ճիշտ է։ Տղաներ, որն եք։ Անրի Վերնոնի մայրիկը։ Գիտեմ, որ համամիտ եք, որ տարբերակն եք ընտրում։ Սպորտ։ Սպորտ։ Ուշադրություն սպորտին վերաբերող հարցը։ Սպորտային դատավորի ամենակարևոր գործիքը։ Սուլիչ։ Ժամանակ։ Սուլիչ։ Կա պատասխան։ Սուլիչ։ Դե վստահ ասա։ Սուլիչ։ Կարող է սուլել մի հատ։ Սուլիչ, ճիշտ է։ Աղջիկներ բնագավառ։ Երաժշտություն։ Երաժշտություն։ Օպերային այդ երգչուհուն անվանում էին Հայաստանի Սոխակ։ Հայկական օպերայի պատմության միակ արտիստն է, որը 60 օրում տվել է 50-ից ավելի համերգ։ Ձեր գործն է հնչեցնել նրա անունը։ Որ երգչուհին է, որ 60 օրում տվել 50-ից ավելի համերգ։ Միայն անունն եմ հիշում։ Լուսինե Զաքարյանի մասին եք, բայց դա սխալ տարբերակ է։ Գոհար Գասպարյան։ Տղերք, մենք ունենք կերպարվեստ տարբերակը։ Մարդիկ ավելի վաղ սկսել են նկարել, քան խոսել։ Ինչ է կոչվում քարանձավների պատերին, առաստաղներին, քարերի մակերեսներին արված հնագույն պատկերները եւ տեսարանները։ Ինչպես են կոչվում քարանձավային նկարները։ Առայժմ հավասար պայքար է 2-2։ Կա տարբերակ։ Աղջիկներ։ Քանդակագործություն։ Քանդակագործություն ընդհանրապես կապ չունի հարցի հետ, ժայռապատկերներ։ Եվ այսպես մենք ավարտեցինք այս փուլը 2-2 հավասար, դա նշանակում է միայն լավ նորություններ ունեմ ձեզ համար, յուրաքանչյուրից ստանում եք 3-ական մրցանիշ եւ հաշիվը դառնում է 6-3։ Առջևում 4-րդ փուլն է։ 4-րդ փուլ։ Խաղը սկսում է նախորդ փուլում պարտված թիմը։
Եթե նախորդ փուլն ավարտվել է հավասար արդյունքով, ապա սկսում է նախորդ փուլը սկսած թիմի մրցակից թիմը։ Էկրանին հայտնվում է 6 հարց, որոնք գնահատված են ըստ իրենց բարդության։ Յուրաքանչյուր թիմ հարց է ընտրում մրցակցի համար։ Թիմերը պետք է գնան ռիսկի, ընտրել հեշտ հարցեր ցածր միավորներով, թե հակառակը։ Այս փուլի հաղթողը վաստակում է 4 մրցանիշ։ Հավասար արդյունք գրանցելու դեպքում թիմերը վաստակում են հավասար 4-ական մրցանիշ։ Այս փուլում թիմերը կարող են մեկական անգամ օգտվել մարզիչների օգնությունից։ Մենք սկսում ենք 4-րդ ու ամենահետաքրքիր փուլերից մեկը, որտեղ մրցակիցները հարցեր են ընտրում միմյանց համար եւ այս փուլը սկսում են դեղինները։ Տղաներ, ընտրեք ըստ բարդության, ինչպես գիտեք, հարց աղջիկների համար։ Որտեղ 6-րդը ամենաբարդն է, իսկ առաջինը ամենահամեմատաբար։ Առաջին Ջենտլմենները երևացին։ Սիրանուշ Բուլաթյանն իր պատմվածքում նշում է, որ այն հպարտ ու կենսուրախ էր եւ բծախնդրորեն մաքրասեր, բայց ոչ լացկան, ինչպես նրան հաճախ բնութագրում են, որ ծառի մասին է խոսքը։ Ուրենի։ Ճիշտ է։ Եվ տղաների համար հարց։ 2 Երկու միավորանոց հարցը։ Ուշադիր տղերք։ Լյուդվիգ վան Բեթհովենի այդ սոնատը կոչվում է սոնատ դաշնամուրի համար թիվ 14 դո դիեզ մինոր, իսկ մեզ առավել հայտնի է երկնային անունով, ինչ է կոչվում այդ սոնատը։ Որ սոնատի մասին է խոսքը։ Լուսնի։ Լուսնու սոնատ, վստահ, տղերք, ձեզ միայն վստահությունն է պակասում, դուք շատ լավ եք խաղում։ Լուսնի սոնատի մասին է խոսքը, ընտրեք հարց աղջիկների համար։ Երրորդը։ 3 միավորանոց հարցը։ Աշխարհագրական որ օբյեկտի անվանումն է կապվում ամերիկացի օդաչու Ջեյմս Էնջելի անվան հետ։ Չեմ եղել, բայց ասում են հիասքանչ վայր է։ Ամենաների ցանկին է նաև պատկանում։ Անխելի ջրվեժը։ Ճիշտ է, անխելի ջրվեժ։ Հարց տղաների համար։ Թիվ 5 5 միավորանոց, սա շատ լավ հնարավորություն է ձեզ համար։ Միանգամից 5 միավոր կարող եք ունենալ, ուշադիր։ Մենդելեևի աղյուսակի առաջին պարբերությունն ընդգրկում է ընդամենը 2 տարր, որոնք են դրանք։ Քիմիա։ Մենք ունենք պատասխան։ Մինչև պատասխանը թնչեցնելը ես ասեմ, որ այս փուլում եւս կարող եք մեկական անգամ օգտվել մարզչի օգնությունից։ Ոչ։ Լսում եմ։ Լիթիում եւ ջրածին։ Նորից։ Լիթիում եւ ջրածին։ Գրեթե ճիշտ է, ջրածին եւ հելիում։ Դուք ունեիք տարբեր։ Շատ լավ։ Որ հարցը տղերք։ 4-ը կամ 6-ը։ 6 միավորանոցը։ Նույն լավ հնարավորությունը տղաները ձեզ են տալիս։ Ռուսիայի Յարոսլավ իշխանը 11-րդ դարում կազմել է առաջին գլխավոր օրենքը։ Ինչ են անվանում այդ օրենքը։ Հատուկ անուն ունի։ Դիմում ենք մարզչին։ Հարգարժան մարզիչ, փորձեք հիշել պատմության դասերից։ Ռուսիայի Յարոսլավ իշխանը 11-րդ դարում կազմել է առաջին գլխավոր օրենսգիրքը։ Ինչ անվանում է այն ստացել։ Ռուսская правда։ Շատ պարզ է թվում առաջին հայացքից, բայց այն ժամանակներում չգիտես ինչ է կատարվել։ Եվ տղաներին բաժին է ընկնում 4 միավորանոց հարցը, տղերք ուշադիր, որ վիկինգն է 10-րդ դարում հայտնագործել եւ անվանակոչել Գրենլանդիա կղզին։ Էրիկսոն Լեյֆը 1001 թվականին։ Նորից։ Լեյֆ Էրիկսոն։ Շատ լավ, 1001։ Դու խոսում ես այս մարդու որդու մասին, որը հայտնագործել է Ամերիկա մայրցամաքը։ Իսկ Գրենլանդիան հայտնագործել է Էրիկ Շիկահերը, որը Էրիկսոն Լեյֆի հայրն էր, եւ կարող ես ասել նաեւ նրա ազգանունից Էրիկսոն։ Սխալ պատասխան է։ Էրիկ Շիկահերի մասին է խոսքը։ Ավարտեցինք 4-րդ փուլը,
Կրկին արժևում կարմիր թիմի աղջիկներն են, ընդհանուր հաշիվն է 10-3, շնորհավորում եմ ձեզ աղջիկներ հաղթանակի արդիվ, ձեզ տղաներ նույնպես շնորհավորում եմ, իմ կարծիքով ավելի լավ մրցանակի նրանք արժանացան, ահա այս հիասքանչ գրքերը բաժին են հասնում տղաներին, իսկ աղջիկների հետ մենք կհանդիպենք ապագա հանդիպումների ժամանակ, տղաներ հայոց պատմություն ըստ Մովսես Խորենացու եւ Փավստոս Բուզանդի, ընթերցելուց հետո կարող եք փոխվել։ Ձեզ հետ շատ շուտով մենք կհանդիպենք, իսկ հեռուստադիտողին հիշեցնեմ, որ մենք խաղում ենք նրանց հետ, ովքեր գիտեն եւ ուզում են իմանալու միտքը ազատ է եւ ճկուն սովորելու համար։ Մենք կհանդիպենք հաջորդ շաբաթ եւ կստուգենք, թե ինչ դու գիտես։